Եվրոպայի առաջնությունը անցկացավ մի կան մարզադպրոցում, որը հովանավորել էր մի կան ընկերությունը, առաջ անգամ էր տեղի ունեցավ մեծ ուժեղ առաջնություն Հայաստանում, այսպիսի առաջնություն ոչ մի անգամ չեղել Հայաստանում, ցանկացած կարատեի բնագավառում կարելի ասել։ Կիոկուշին կայ կարատեդոյի Եվրոպայի առաջնությանը մասնակցում էին 16 երկրների ժամանած կարատեիստներ։ Մրցումներն անց էին կացվում Կիոկուշին կան կարատեդո ֆեդերացիայի Ճապոնիայից ուղարկված հանձնաժողովի հսկողության ներքո։ Մրցավարներ ժամանել էին բոլոր 16 երկրներից, այդ թվում Սևգոտի երրորդ դան ճապոնացի Ֆուտի Յուսկին։ Ամենուժեղ կարատեիստներն էին մասնակցում, աշխարհի երակի չեմպիոններն էին մասնակցում, բացարձակ քաշային կարգ, մինչև այդ քաշային կարգն էլ կար, ամենաբարձր քաշերն էին մասնակցում։ Լոռու մարզից առաջնությանը մասնակցեցին Կիոկուշին կան կարատե դո լոռու ֆեդերացիայի նախագահ Սևգոտի երկրորդ դան Սևակ Սերոփյանի սաներից երեքը՝ Արմեն Հայրապետյանը, Գառնիկ Բաղդասարյանը և Էրիկ Ջավոյանը։ Հարգելի պատճառով Սևակ Սերոփյանն ինքը չկարողացավ մասնակցել մրցումներին։ Մարզչիսաները տարբեր առաջնություններում միշտ էլ հաջող են հանդես եկել։ Հատկապես հիշարժան է Կովկասի գավաթ մրցաշարում Հայրապետյան Արմենի հաղթանակը։ Նախորդ տարիներին Սևակ Սերոփյանի սաներից երկուսը մասնակցել են Եվրոպայի առաջնություններին՝ Արմեն Հայրապետյանը Բուլղարիայում և Արտյոմ Հովսեփյանը Մոսկվայում, սակայն մրցանակային տեղեր նվաճել նրան չէր հաջողվել։ Երևանում անցկացված Եվրոպայի առաջնությունը աչքի էր ընկնում բարձր կազմակերպվածությամբ և մարզիկների որակով։ Կիոկուշին կարատեի Եվրոպայի բաց առաջնությանը Սևակ Սերոփյանի երեք սաներն էլ հաջողության հասան իրենց քաշային կարգերում։ Արմեն Հայրապետյանը գրավեց երկրորդ, Գառնիկ Բաղդասարյանը և Էրիկ Ջավոյանը երրորդ տեղերը, ինչը Եվրոպայի առաջնությունում մեր մասնակիցների համար զգալի առաջընթաց է։ Տղաներն արդեն 5-րդ տարին են պարապում և իրենց առօրյան առանց մարտարվեստի չեն պատկերացնում։ Չեմ էլ մտածում, որ առանց կարատեի կարամ շարունակեմ, ասենք միշտ ինչքան պարապում ես, միշտ ինչ-որ սխալներ ես գտնում մեջ ու փորձում ես այդ սխալները դզես, այդպես ժամանակ կա պետք էլի։ Ես առաջի օրը ամսի 22-ին մենամարտեցի Ղազախ մարզիկի ու ռուս մարզիկի հետ, երկում ռուս մարզիկի կրեցի ու Ղազախին կրեցի, երկրորդ օրը մտա ֆինալ ու այնտեղ կպա ուկրաինացու հետ Եվրոպայի չեմպիոներ ինքը ու սկզբից ինքը միավոր հավաց վերցրեց, դրանից հետո ժամանակս չերիքեց, չկարիցեմ բոյի շարունակեմ ու տենց երկրորդ տեղը ընկավ, ֆինալում կրվեցի։ Եվրոպայի առաջնության եմ կպել, գրավեց երրորդ տեղը, առաջ և երկու բոյերը կպա երկու ռուս մասնակիցների հետ, իսկ վերջի բոյը կպա հայ հետ, աշխարհի չեմպիոն հետ, երկրորդ բոյս տրավմա ունեի, չկարողացա նորմալ մասնակցի, դրա համար պարտվեցի։ Շատ դժվար էր այս վերջի մրցումը, երկու առաջի բոյը, երկրորդ բոյը կրել են, վերջինը կրվել են։ Ինչ մտադրվել, որ երրորդ տեղից ավելի առաջ գնաս։ Մտադրվել եմ։ Ինչ ես անել դրա համար։ Լավ պարապել ամենակարևորը և հասնել եմ արդյունքին։ Ներկայում Սևակ Սերոփյանն ու իր աշակերտները 200 սան ունեն։ Կիոկուշին կայ կարատեի մարզից Սևակ Սերոփյանն իր աշխատանքի ծավալով և որակով տաշիրում առաջատար դիրքերում է։ Նպատակասլաց մարզիկին և մարզչին դեռ սպասվում են նոր հաղթանակներ։ Մարինե Վանյան, Լուրեր։